Բարի երկու հարգելի բարեկամներ, House Tom հաղորդաշարը սկսում է հենց հիմա։ Բարի երկու հարգելի բարեկամներ, շնորհակալ ենք, որ նորից մնացիք մեզ հետ, ես Արամ Կարսյանն եմ և դուք դիտում եք House to Home հաղորդաշարը, ինչու ոչ, հենց հիմա ձեր սմարթֆոններով, iPad-ներով, laptop-ներով կամ desktop-ներով կարող եք այցելեք aramkarsyan.com և այնտեղ search like an agent, ինչ է սա, եթե նոր եք մեր հաղորդմանը ծանոթանում, ձեզ առաջարկում ենք ձրի ծառայություն, որով կարող եք մեր aramkarsyan.com այցելելով, ձեր search like an agent կոճակը սխմելով, դնեք ձեր պարամետրները և ձեզ կուղարկվի email-ով հատուկ ձեր անձնական username և password-ը, որից հետո դուք կարող եք դա օգտագործելով search like an agent-ի միջոցով մտնեք և նայեք ձեր շրջանի տները, սա նույն սիստեմն է, ինչ որ մենք բրոկերներս և agent-ներս ենք օգտագործում, ուստի այցելեք aramkarsyan.com և այնտեղ կարող եք search like an agent. Ինչպես գիտեք, մեր հաղորդումների հետևողները գիտեմ, որ այս հաղորդումը պատրաստել ենք ձեզ համար, որպեսի բերենք ամեն շաբաթ նորություններ, անշարժ գույքի և ֆինանսավորման հետ կապված որևէ նորություն, որ նոր պետք է դուրս գա կամ դուրս է եկել, որպեսի դուք ավելի քաջատեղյակ ձևի մոտենաք շուկային և եթե մտացում եք ձեր տունը վաճառեք կամ տուն գնեք կամ ֆինանսավորման ինչ-որ հարցերով զբաղվեք կամ թեկուզ եթե ինչ-որ անվանափոխությունների հարցեր ունեք կարող եք հեռաձայնել 818-275-5151 հեռախոսամարով ես սիրով կպատասխանենք ձեր հարցերին ես real estate broker եմ արդեն 10 տարուց ավելի գործի մեջ իմ ծառայությունս ձեզ կարող եմ մատուցել և ճիշտ խորհուրդներ տալով և եթե դուք մտացում եք ձեր տունը վաճառեք, այցելեք նաև aramkarsyan.com և այնտեղ կարող եք նույնպես search like an agent-ը օգտագործելով տեսնեք, թե ձեր մրցակցությունը, տները, որ վաճառվում են, ինչքանով են վաճառվում և ինչ որակի տներ են, դա էլ կօգնի ձեզ, բայց եթե վստահ չեք և ուզում եք բրոկերի կարծիքը հարցնեք այցելելով aramkarsyan.com, այնտեղ կարող եք սխմել Get Your Free Home Evaluation կոճակը և ձեզ հետ ձեր information-ը դնելով մենք ձեզ անպայման ձեր հետ կկապնվենք և հատուկ գեղեցիկ report-ով կներկայանանք, կհանդիպենք ձեզ հետ, տան որակը ձեր կնայեք և մեր կարծիքը և խորհուրդը կհանձնենք ձեզ կիզ։ Այս շաբաթ լավ նորություններ ունենք, տարին շատ հզոր ենք ավարտելու, անշարժ գույքի մասին է խոսքի իհարկե, և նորություններ ունենք, փոփոխություններ են գալի հունվարի 10-ից հետո ֆինանսավորման համար, ուստի նրանք, ովքեր որ ուզում են վերաֆինանսավորեն կամ որևէ ֆինանսավորման հարցով զբաղվեն անշարժ գույքի հետ կապված, անպայման նայեք հաղորդումը և ձեզ կտեղեկացնենք այդ նորությունների համար և ընդհանուր շուկան լավ վիճակի մեջ է փակում նոր տարին 2013 թիվը, դրա մասին էլ պետք է խոսենք և իհարկե Home Equity լոների համար էլ պետք է զգուշացում անենք, որպեսի ավելի տեղյակ լինեք, թե ինչ է սպասվում մոտակայում, ուստի մնացեք մեզ հետ, այս փոքր դադարից հետո, այս ծախուտը տունը նայելուց հետո կվերադառնանք, կշարունակենք մեր հաղորդումը։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաստոմ հաղորդաշարը։ Ուզում ենք մեր հաղորդման կողմից, հաղորդաշարի կողմից բոլորիդ մաղթել Merry Christmas, Happy New Year, արդեն այս տոնական շրջաններն ենք մտնում եւ շատ լավ ռիպորտներ ունենք անշարժ գույքի շուկայի մասին։ Daily News-ը հայտարարեց, որ այս ինչ աղետային շրջանը սկսվեց անշարժ գույքի, դա արդեն մեր ետևում է, դա նշանակում է, որ շուկան ավելի հզորանում է, սա ընդհանուր Ամերիկայի մասշտաբով է իհարկե, եւ մանավանդ վերջին ամսվա հոկտեմբերից նոյեմբերի ռիպորտը շատ լավ դուրս եկավ, որ ֆորկլոժները 15% մեկ ամսվա մեջ 15% պակասում է, սա շատ մեծ թիվ է, եւ ընդհանուր 1 տարի առաջվա հետ, եթե համեմատենք, մոտ 37% ֆորկլոժերները պակասել են։ Ինչի համար են պակասել, սա իհարկե կապված է ֆորկլոժեր ֆայլինգների հետ, թե payment-ները, եթե մարդիկ չեն վճարում, թե շորցել են անում կամ bankruptcy են անում կամ default նորից է գնացել, ամենը սա իրար հետ միասին 37% անցած տարվա հետ պակասել է։ Ինչի համար է պակասել, որովհետև տանգները բարձրանում են, եթե հետևում եք մեր հաղորդաշարին, մոտ 32% արդեն անցած տարվա համեմատ մենք մեր տանգները ընդհանուր բարձրացել են, մանավանդ Կալիֆոռնիայի մեջ։ Կալիֆոռնիան առաջին նահանգն է, որ մեծ բարձրացում է տեսնում այդ շուկայի մեջ, եւ իհարկե այս ամենը, քանի որ գները բարձրանում են, այն անձինք, ովքեր որ ուզում էին ծախեին, բայց չէին կարող, որտեվ իրենց պարտքը ավելի շատ էր, քան ստե իրենց տանգինը, հիմա արդեն շուկայի մտնում, վաճառում են եւ կարող են այդ պարտքի տակից դուրս գալ եւ ավելի հանգիստ ապրել ըստ իրենց եկամուտի համեմատ։ Ուստի եթե հարցեր ունեք, իհարկե կարող եք հեռաձայնեք, եւ որը որ տանգները, քանի որ բարձացան, ուրիշ մյուս ռիպորտով էլ ասում են, որ մոտ 42% տանտերերի, անշարժ գույքի տանտերերի 42%-ը արդեն underwater-ից դուրս են եկել։ Underwater-ը հենց դա է, որ իրենց պարտքը ավելի շատ էր, քան ստե շուկայի գինը, իհարկե 42%-ը իրենք վաճառողներ չեն, բայց արդեն կարող են վաճառել։ Դա նշանակում է, որ 42%-ը, որ կազմում է մեծ թիվ, առաջ օրինակ եթե 12 միլիոններ Ամերիկայի մասշտաբով տանգները ցածր կանստե իրենց պարտքը, այդ թիվը արդեն իջել է մոտ 7 միլիոնի, մոտ 5 միլիոն տանտերեր արդեն կարող են իրենց տունը equity ունի, եւ equity-ի մասին խոսելով, իհարկե մեր նոր տանտերերի հետ եմ ուզում խոսել, որ շատ կարեւոր է, որ ձեր տունը, որ առել եք, ձեր հաջորդ քայլը ինչ է, որպեսի պահպանեք այդ տունը։ Այս փոքր դատարից հետո կվերադառնանք եւ կխոսենք դրա մասին, եւ ես իմ խորհուրդը կտամ ձեզ, մնացեք մեզ հետ։ Thank you.
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, խոսում էինք Home Equity լայների համար նորություն կա, իհարկե դրա մասին մի քիչ ավելի մանրամասը պետք է խոսենք, բայց նախ, եթե դուք ձեր տունը նոր եք գնել, պետք է պահպանեք ձեր տան equity-ն։ Equity-ն դա այն գումարն է, որը որ ձեր պարտքը եւ ձեր տան գինը այսօր ինչ արժի, եթե դա տարբեր է, օրինակ, եթե ձեր տան պարտքը ավելի ցածր է, քան թե ձեր տան գինը, դա կոչվում է equity, դա ձեր տան շահն է։ Ուստի ամենակարևոր բանը, որ պետք է անեք, այդ շահը պետք է ավելի մեծացնեք։ Ինչպես կարող եք մեծացնել, տարբեր ձևեր կան։ Նախ զգուշ եղեք Home Equity Line, որը երկրորդ loan-ն է, Home Equity Line-ը վերցնելուց։ Եթե խոր չի տրվում ընդհանրապես, դա վերցնել, որպեսի ամեն օրվա ծախսերը հոգալու համար վերցնում եք, որպեսի կարողանաք դիմանալ, դա սխալ է, բայց Home Equity-ն ընդհանրապես պետք է վերցնեք այն ժամանակ, երբ որ այդ դրամը, վերցրած դրամը ձեզ դրամ է աշխատելու եւ ինչ որ ապահով investment է։ Եվ մանավանդ շատ լավ կլինի, երբ որ equity line եք վերցնում, դա ժամանակավոր շրջանով վերցնեք եւ նորից ապահով investment պետք է անեք։ Եթե արագ ձեւի մի բան է պետք գործի մեջ եք դնելու այդ գումարը եւ դնեք, որ դրամ է ձեզ աշխատելու եւ այդ դրամը յետ վերցնեք եւ հետ վճարեք, դրա իմաստը դա է, Home Equity իմաստը դա է, որ կարողանաք ձեր equity-ն օգտագործեք, որպեսզի փող աշխատեք։ Իսկ եթե ձեր Home Equity-ն վերցնելու եք որպես երկրորդ loan, որպեսզի կարողանաք ձեր payment-ները տակ, դա լավ բան չէ, ուստի այդ ձեր Home Equity-ն պետք է շատ զգուշ լինեք, որպեսի, որտեվ դա ձեր կապիտալն է, ձեր կապիտալը պետք է պաշտպանեք, որտեվ լրիվ տան առնելու իմաստը նա է, որ ձեր սկսեք կապիտալ ստեղծել եւ այդ կապիտալը ինչքան հնարավոր է մանավանդ ֆինանսավորումով, եթե գնում եք այդ ֆինանսավորման payment-ները ինչքան շուտ կարող եք վճարեք, ճիշտ է 30 տարվա loan եք վերցնում, բայց պետք չի դուք 30 տարի այդ payment-ները տաք, օրինակ 12 payment-ի տեղը, եթե 13 հատ ամսե վճար վճարեք, 1 հատ payment ավել վճարեք, towards principal, ձեր ընդհանուր տարիները կկրճատեք 30 տարուց 22 տարի, ուստի դա է խորտրվում մեր նոր տանտերերին, մանավանդ այս նոր տարին 2014-ը, որ գալիս է, պետք է նայեք, թե ինչ է ձեր game plan-ը, ձեր ընդհանուր գոլերը, որ դնելու եք 2014 թվից սկսյալ, ինչ եք ուզում անեք ձեր տան հետ։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսամարով։ Եվ իհարկե Home Equity-ի համար խոսելով, նորություն կա, որ այն Home Equity line-երը, որ արդեն 10 տարին լրանում են, ինչպես գիտեք, Home Equity-ին երբ որ վերցնում եք, Home Equity payment-ները interest only է, դա նշանակում է միայն տոկոս եք վճարում, ձեր պարտքը չի իջնում։ Հատուկ Home Equity-ներ կան, որ principal եւ interest payment-ներով են վճարվում, բայց դա ընդհանրապես Home Equity-ները, երբ որ ստանդարտ Home Equity եք վերցնում, դա interest only է, եւ եթե 10 տարի առաջ եք վերցրել այդ Home Equity-ն, ուստի պետք է զգուշ լինեք, որովհետեւ արդեն ժամանակը լրանում է, որ այդ 10 տարի հետո արդեն principal եւ interest-ի payment-ները պետք է տակ, որովհետեւ պետք է սկսել այդ պարտքը իջեցնել, դա է Home Equity-ի ժամկետները, եւ հայտարարում է, որ արդեն amortization այդ 10 տարվա առաջվա վերցրած Home Equity-ի ժամկետը լրանալու է եւ payment-ները սկսելու են արդեն բարձրանալ, ուստի զգուշ եղեք, եթե ուզում եք վերաֆինանսավորեք, ասենք առաջի loan ունեք կամ եւ երկրորդն եք վերցրել Home Equity 10 տարին արդեն լրանում է, ձեր payment-ները բարձրանալու են, ուստի ինչ կարող եք անեք, եթե դրամը ունեք այդ Home Equity-ին վճարեք, վերջացրեք, փակեք, կամ եթե չունեք կամ equity ունեք տան մեջ, կարող եք միացնել ձեր առաջի loan-ի հետ վերաֆինանսավորելով, որպեսզի կարողանաք այդ բարձր payment-ներից, որ աղետային շրջանի մեջ չընկնեք։ Սա շատ կարևոր է, եթե 10 տարի առաջ եք վերցրել ձեր Home Equity loan-ը, անպայման պետք է մի բան անեք, որ այդ Equity loan-ը փակեք։ Եվ իհարկե դրա մասին խոսելով,
Եկեք անցնենք, ինչու ոչ, եկեք անցնենք այսօրվա մեր equity կներեք, equity line-երը չէ, այսօրվա մեր ծախվող տներին, որ ունենք Sunland-ում, սա գեղեցկուհի է Sunland-ում, փոքր գեղեցկուհի է, և կարևորը նա է այս տան, որ կներեք, մի քիչ առաջ եմ անցել, իհարկե, Sunland-ում է այս property-ն, ինքը փոքր տուն է, 1100 square feet և 4255 քառակուսի ոտ կներեք հողամասով, 3 ննջասենյակ և 2 բաղնիկ, տունը փոքր է, հողամասը ստանդարտից փոքր է, բայց կարևորը ինչ է այս տան, գինը, այսպիսի գնով ընդհանրապես շատ տներ, ընդհանրապես San Fernando Valley-ում չեք կարող գտնել, ուստի գինն է կարևոր, և եթե դուք սա մեծ ընտանիքի համար չէ, փոքր ընտանիքի համար է, բայց գինն է մատչելի, ուստի եթե 20% դաունով այս տանը մոտենակ, ձեր պեյմենտները նախ լավ էժան կլինի, ինքը տունը շատ մեծ ապդեյթներ չունի, բայց կոկիկ ձևի մաքուր տուն է, ինչպես տեսնում եք, խոհանոցը երևի 80-ական թվերին է ռիմոդել եղած, և ինքը ընդհանուր մաքուր տուն է, և այս property-ն արդեն termite inspection-ը արված է, property inspection-ը արված է, մաքուր տուն է, ոչ մի problem չունի, ուստի եթե այս գնի տուն եք փնտրում Sunland-ի շրջանում, անպայման կապնվեք մեզ հետ, it's available, մենք կարող ենք այս տունը ցույց տալ, և իհարկե ֆինանսավորմանը անպայման պետք է պատրաստ լինեք, pre-approval-ը պետք է ունենաք, որպեսզի կարողանանք ձեզ այս տունը ցույց տալ և կարողանանք առաջ գնալ ձեր escrow մտնելով և ձեզ տանտեր, որպեսզի տանտեր լինեք, սա Sunland-ում է, նորից եմ կրկնում, սա մեր listing-ն է, և կարող եք վստահաբար զանգեք և ձեզ կօգնենք, 359,000 Sunland-ում, 3 bedroom, 2 բաղնիկ, և այցելեք aramkarsyan.com, այնտեղ ձեզ առաջարկում ենք տներ, որ դեռ շուկայում չէ, ուստի երբ որ sign up եք լինում aramkarsyan.com search like an agent-ի կոճակը սխմելով, մենք ձեզ հետ կապի մեջ կլինենք որևէ տուն, որ դեռ շուկայում չէ, ձեզ առաջինը տեղյակ կպահենք, եթե մեր հետ եք ֆինանսավորման approval-ը ունեք, և եկեք անցնենք շատ արագ ձևի մեր Van Nuys-ի գեղեցկուհին, հսկա հողամասով, 15,000 և ավելի հողամասով, 1557 square feet իրեն բնակելի տարածքն է, և 3 ննջասենյակ, 2 բաղնիկ, այս շինությունը, որ տեսնում եք, սա առաջ եղել է գարաժ, բայց հիմա օգտագործվել է որպես ստուդիո, և սա իհարկե ապագայում հնարավորություն կա, որ հետևը կարողանաք նոր շինություն էլ սարքեք, սա իհարկե դուք որպես գնոր պետք է խոսեք architect-ի, contractor-ի հետ, որպեսի կարողանաք իմանաք ինչ է հնարավոր անել, բայց տունը ինքը 1557 քառակուսի ոտքը և բոլորովին վերանորոգված, recessed lighting, crown moldings, ինչպես տեսնում եք, granite countertops, stainless steel appliances, գինը 539,000 է, և իհարկե 3 ննջասենյակ, 2 բաղնիկ, և մի բան էլ եմ ուզում հիշեցնել ձեզ, որ սա real estate-ի ամենադանդաղ շրջանն է, ուստի եթե տուն էիք մանգալիս և չէիք գտնում ամառվա շրջաններին կամ աշնան շրջաններին, սա իսկական ժամանակն է, որպես գնորդ ձեր տունը գտնեք, որտև պաշարը ինչպես գիտեք, քիչ է և պահանջը շատ, բայց դեկտեմբերին այդ պահանջը քնում է, ոչ թե չկա, այլ քնում է, որտև շատ մարդիկ չեն ուզում այդ ժամանակ տեղափոխությամբ զբաղվել, ուստի դուք կարող եք այս առավելությունը օգտագործեք և ինչ-որ մի բանի կարողանաք վերցնեք շուկայում հարմար գնով տուն։ Մի փոքր դաթար վերցնենք, սիրելի բարեկամներ, կվերադառնանք և կտեսնենք այս շաբաթվա interest rate-երը ինչ եղան, բարձրացան թե ինչ, մնացեք մեզ հետ։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, այս շաբաթ interest rate-երը, loan application-ները մեծ բարձրացում տեսանք, ավելի շատ loan-ի դիմողներ եղան, ինչու համար, որովհետև այս շաբաթ interest rate-երը մի քիչ իջան համեմատած անցած շաբաթի։ Սա իհարկե Freddie Mac-ի website-ի հիման վրա է, ըստ դեկտեմբեր 12-2013 թվի, եթե գնանք պաստարի վրա, կարող ենք ցույց տանք ձեզ, սա ամերիկայի մասշտաբով national average-ն է, ըստ Freddie Mac-ի website-ի հիման վրա, average rate-ը եղավ 4.42%, 30 տարվա fix-ը, և 15 տարին եղավ 3.43%, և 5 տարվա 5-1-R-ը կոչվում սա, իհարկե սա 30 տարվա վրա է բաժանված ամսեվճարները, բայց ինքը rate-ը ֆիքսված է միմիայն 5 տարի, 5 տարի հետո սա դառնում է adjustable rate, և դա եղավ 2.94%, և մեր արևմտյան շրջանում ինչպես միշտ, ոչ միշտ, ընդհանրապես, կարելի ասել, 30 տարին եղավ 4.40%, և 15 տարին 3.40%, և 5 տարին 2.79%, և եթե համատենք այս ամենը անցած շաբաթվա հետ, կտեսնենք, որ բավականին տարբերություն կա interest rate-երի մեջ, և սպասում ենք, որ դեռ մի քիչ վերև, մի քիչ ներքև, բայց մեծ փոփոխություններ դեռ չի սպասվում, իհարկե եթե մեծ փոփոխության մասին ենք խոսում, մեկ տարի առաջվա հետ համատելով կտեսնենք, որ արդեն մեծ փոփոխություն կա, բայց դեռ interest rate-երը նորից եմ հիշեցնում 4.40 կամ 4.75% դեռ չլսված rate-եր են, և կտեսնեք, որ եթե վստահ չեք, կտեսնեք, որ հաջորդ տարի արդեն սպասվում է 5 և 5/4, 5.5, քանի որ շուկան ես ըստ report-ների և իմ նախազգացումնի սպասվում է, որ մանավանդ գարնանը կտեսնենք նորից այդ խենդ շուկայի հետ գալը, որ արդեն գնորդները պետք է սկսեն նորից ընկնել և multiple offer-ներով տները վաճարվեն նորմալ ժամկետներից ավելի արագ ձևի, ուստի ձեզ նախապատրաստում եմ և մի ձևի ոնց որ գուշակում եմ, թե շուկան ինչ կլինի, բայց այս ամեն ինչը հիմնված հիմքերի վրա եմ խոսում, ոչ թե միմիայն իմ կարծիքն է, բայց ըստ փորձառության և report-ների այն ինչ որ տեսնում ենք, և սա ճիշտ ժամանակն է ձեր տունը վաճառելու, որտև դեռ մրցակցություն չունեք, շատ մրցակցություն չկա, ինվենտորիները դեռ ցածր են, մոտ 2-3 ամսվա ինվենտորի կա շուկայում, և եթե ձեր տունը շուկայում է և չի վաճառվել, մի բան են չի, խոսեցեք մեզ հետ, իհարկե դուք պետք է ձեր հիմիկվա լիստինգ էյջենտին հաջողություն ասեք, նոր մեզ գաք, եթե մեկի հետ աշխատում եք և գոհ եք, անպայման մնացեք իրենց հետ, բայց եթե ուզում եք կարծիք և ինչի համար չի վաճարվե, մինչև ձեր էյջենտին հաջողություն չասեք, մեզ հետ չեք կարող կապնվեք, մենք հետ ձեզ հետ չենք կարող խոսել։ Ուստի հարգելի բարեկամներ, մոտեցանք մեր ավարտին, եթե հարցեր ունեք, ուզում եք ձեր տունը վաճարեք, այցելեք aramkarsyan.com, get your free home evaluation կամ կապնվեք մեզ հետ 818-275-1155 հեռախոսամարով և սիրով կոգնենք ձեզ, իհարկե շապատվա մեջ էլ կարող եք հերաձայնել նույն համարով 818-275-1155 հեռախոսամարով, շնորհակալ եմ, որ միացաք մեզ հետ, կտեսնվենք հաջորդ շապատ, բարի գիշեր։I strolled without a care 'cause I'm gone.